Մաթեմատիկա առաջին դասարան, դաս 2. Առարկայի համրանք, թիվ, 1-ից 5 թվերի անվանումները. Էջ 10. Վարժություն 1. Հաշվիր ձողիկներն ըստ գույների. 1 կապույտ, 1, 2, շագանակագույն, 1, 2, 3, կանաչ, 1, 2, 3, 4 դեղին, 1, 2, 3, 4, 5, կարմիր. Վարժություն 2. Հաշվիր մատիտներն ըստ խմբերի և ըստ գույների. Ըստ խմբերի հաշվենք 1, 2, 3, 4, 5. Առաջին խմբում ունենք 5 մատիտ. 1, 2. Երկրորդ խմբում ունենք 2 մատիտ. 1, 2, 3. Երրորդ խմբում ունենք 3 մատիտ. 1. Չորրորդ խմբում ունենք 1 մատիտ. 1, 2, 3, 4. Հինգերորդ խմբում ունենք 4 մատիտ. Իսկ այժմ եկեք հաշվենք ըստ գույների. Առաջին մատիտը մանուշակագույնը. 1, 2, 3, 4. Նկարում պատկերված ունենք 4 մանուշակագույն մատիտ. 1, 2, ունենք 2 դեղին մատիտ. 1, 2, ունենք 2 կանաչ մատիտ. Ունենք 2 կապույտ մատիտ. 1, 2, 3, 4. Ունենք 4 կարմիր մատիտ. 1, 2, 3, 4. Ունենք 4 կարմիր մատիտ. Վարժություն 3. Խմբավորիր և հաշվիր առարկաներն ըստ տեսակի. Նկարում ընդգծված են ծաղիկները. Մենք պետք է մատիտներով միացնենք ծաղիկները միմյանց. Եկեք հաշվենք 1, 2, 3, 4, 5. Ունենք 5 տեսակի ծաղիկ. 1, 2, 3, 4. Ունենք 4 միրգ. 1, 2, 3. Ունենք 3 բանջարեղ են. Վարժություն 4. Հաշվիր պատկերներն ըստ գույնի և ըստ ձևի. Նախ հաշվենք դեղինները. 1, 2. Ունենք 2 դեղին պատկեր. 1, 2, 3. Ունենք 3 կարմիր պատկեր. 1, 2, 3, 4. Ունենք 4 կանաչ պատկեր. 1, 2. Ունենք 2 մոխրագույն պատկեր. 1, 2, 3. Ունենք 3 կարմիր պատկեր. 1, 2, 3, 4. Ունենք 4 կապույտ պատկեր. Հիմա ըստ ձևի պետք է հաշվենք. Նախ կհաշվենք քառակուսիները. 1, 2, 3. Ունենք 3 քառակուսի. Շրջանակները. 1, 2, 3. Ունենք 3 շրջանակ. 1 օվալ. Եռանկյունները. 1, 2, 3, 4, 5. Ունենք 5 եռանկյուն. 1, 2. Ունենք 2 ուղանկյուն. Վարժություն 5. Տեղադրիր ուլունքները և ստացիր միանման շղթաներ, մեկնաբանիր կատարածը աշխատանքը։ Խմբերը պետք է լինեն միանման։ Առաջին 2 նկարներում 4-ական կարմիր ուլունք, իսկ երրորդում ընդամենը 3-ն է, նշանակում է երրորդում կավելացնենք 1 կարմիր ուլունք։ Առաջինում և երրորդում ունենք 2-ական կապույտ ուլունք, իսկ երկրորդում ունենք ընդամենը 1 կապույտ ուլունք, հետևաբար կապույտը կտեղավորենք երկրորդ խմբում։ Երկրորդ և երրորդ պատկերներում ունենք 3-ական կանաչ ուլունք, հետևաբար առաջին վանդակում կտեղադրենք կանաչ գույնը, որպեսի կանաչ ուլունքները այստեղ ևս դառնան 3-ը։ Վարժություն 6. Դու նույնպես գծիր 4 ուղիղ և 4 կոր գիծ։ Ուղիղ գիծը գծում ենք քանոնի օգնությամբ, իսկ կոր գծերը կամայական գծերն են։ Վարժություն 7-ն առաջարկում է շարունակել աշխատանքը տետրում։